Գյումրու Ղանդելյան 77 շենքի առաջին հարկի բնակիչը տունը վերանորոգելիս հատակը քանդել ու փաստի առաջ է կանգնել։ Խնդիրը նրանում է, որ խորթային տարիներին կառուցված այս շենքերի ջրագծերը անմիջապես շենքի տակ են։ Հիմա դրանք վնասվել ու շարքից դուրս են եկել։ Խոնավությունը ոչ միայն այս, այլ նաև մնացած առաջին հարկերի բնակիչների համար մեծ խնդիրներ է առաջացրել։ Բարձր խշշոցից այն ենք առնում ջրի հետ կապված։ Մտածեցինք, թե երևի ջրագիզն է։ Հետո այդ ջրագծի, չգիտեմ որ մասից, պաձեզդի մեջ արդեն ջուր առաջացավ, մի երկրորդ տնից դուրս չենք եկել այդ ջրերը և այն ազանգել ենք համատիրություն, համատիրությունից բացի վիոլա ջուր, վիոլա ջուրը պատասխանել է, որ համատիրության գործն է, համատիրությունն է եկել է, նայել է, ոչ մի բան չի գտե, ջուր գլծվի, անընդհատ ջուր, մենք խոնավության մեջ ենք, սնգերի մեջ ենք ու չգիտենք որտեղից է դա, դու պատկերացնում ենք, որ դա ջրագիզն է, դե պատկերացրեք, մի անգամ նայել են պաձեզդի մեջ վերանորոգողը, ամբողջ այդ ջրագիծը կոռոզիայի է ընդարգված։ Ջրի շիթերից խուսափելու համար բնակիչները փակել են իրենց շենք հասնող ջուրը։ Արդեն երկրորդ օրն է այս շենքերում խմելու ջուր չկա։ Համատիրության մասնագետը, որ մեր նկարահանման ընթացքում շենքում էր, պնդեց, լուծումները կարող են լինել ժամանակավոր, ամբողջ ջրագիծը փոխել այժմ հնարավոր չէ։ Բնակիչների առաջարկն է շենքի թեմով առանցին ջրագիծ անցկացնել, մուտքերը մտցնել ջրագծերը ու միացնել էս հին գործող վերևել նող գծերին։ Մենք ժամանակավոր լուծումներ տալով կեղնի, բայց այդ հիմնական չէ։ Շենքի բնակիչների պահանջն է այլ տարբերակով ջուրը հասցնել շենք, որպեսզի վնասված ու շարքից դուրս եկած խողովակներից շենքի տակ ջուր այլևս չլցվի։ Շաբաթվա մեջ այդպես օր չկա, որ մենք կան չունենանք, որ չգան թիդահորերը մաքրելու, բայց արդյունքը չկա, որովհետև բոլոր խողովակները ժամանակին շարքից դուրս Եկե մի ժամանակն է, որ ասենք մի բան մտածեն։ Առանցին ջրագիծ քաշեն, ըդիկ փագեն, որ ամեն մարդ իր տունը ջուր քաշե։ Ըդիկ ճիշտ կերնի, հեչ մարդ մարդու հետ ոչ կկրվի, ոչ այս խնդիրների առաջ կկանգնի։ Հեչ մարդ մեղավոր չէ, մենք պետք է սպեսան ջուր մնանք։ Վերջին լուծումը, մենք կուզեինք ժամանակավոր լուծում տային, բայց մարդիկ ասեն, որ չէ, բերեք հիմնական լուծում տվեք, սաղ ջրագծերը փոխեք, որ հնարավոր չէ։ Կենտրոն համատիրության նախագահ Մովսես Ջուհարյանը ասում է, միայն իրենց հսկողության ներքո այսպիսի 64 շենք կա։ Խորթային տարիներին կառուցված այս ջրագծերը փոխելու համար մեծ գումարներ են անհրաժեշտ, համատիրության համար դրանք անհասանելի են։ Շենքերի տակ չկա այդ կոմունիկացիաները սպասարկման համար կառուցված նկուղներ, կիսահարկեր, խրամուղիներ, հողի միջով հենց այդ առաջի հարկի բնակարանների տակով ջրագծերը անցկացվել են։ Այդ ցանցը պետք է փոխվի, դա խնդիր է, հարգավոր է ուսումնասիրություն մասնագիտական ընկերությունների կողմից, հարգավոր է նախագիծ նախահաշիվ կազմել, հարգավոր է ֆինանսավորման աղբյուր գտնել, ֆինանսավորման աղբյուրը պետք է եղնի ոչ մեկի համար, ինչ-որ ասենք ջերմամեկուսացման խնդիրը մեր շենքի համար և այլն, այդպես չէ։ Ժամանակավորապես հնարավոր է վնասված խողովակները նորոգել, միայն թե շենքի բնակիչները համաձայնություն չեն տալիս քանդել տների հատակները, այլ տարբերակ այս պարագայում չի մնում։ Համատիրությունը այդպես կապիտալ աշխատանքներ կատարելու իրավունք չունի, նաև կա եւս մեջանաբար, որ այդ շենքի բնակիչները, որոնք հենց այդ ձեր այսօրվա այցելաչենք ունի 760,000 դրամ պարտք այդ փոքրիկ շենքը, ասենք մտքերին է չկար վճարեն և այլն տարբեր խնդիրներ չշեղվի արդեն բունի մաստից, իրանք հնարավորություն են հավաքեն այդ գումարը, շինարար վարձեն ու այդ խնդիրը լուծեն։ Համատիրության նախագահի խոսքով հարցը մի քանի անգամ ինքը բարձրացրել է, լուծումների մասին դեռևս խոսք չկա։ Մեծածավալ այս աշխատանքները իրագործելը պիտի նախաձեռնի համայնքը, Ջուհարյանի խոսքով հավանաբար կառավարության հետ համագործակցության անհրաժեշտությամբ։ Տիգրանոյի Գուրգինյան, Ռաֆայել Ավետիսյանն է, Ռամկրչյան, այսօր։ 2021 թվականի մայիսին ազգային ժողովը ընդունեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որով Հայաստանը երաշխավորում է հաշմանդամություն ունեցող անձանց մյուսների հետ հավասար կյանք և պարտավորվում է ապահովել անկախ կյանքի և համայնքում ներառվելու իրավունքի համար անհրաժեշտ պայմաններ։ Չնայած վերոնշյալին Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձինք բախվում են մի շարք խնդիրների, սկսած թե կահարտակների բացակայությունից ու թերի լինելուց մինչև խտրական վերաբերմունք։ Շենքային անմաչելությունը դա խոչընդոտում է հաշմանդամություն ունեցող անձանց կրթություն ստանալու։
եւ ժամանցային վայրերը եւ առևտրի կենտրոնները պետական ասենք շինությունների անմաչելիությունը Հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվան ընթարաճ ագատ հասարակական գազմանկերպությունը եւ ագատ անկախ կյանքի ռեսուրս կենտրոնի կողմից Գյումրու համայնքապետարանին հանձնվեց քաղաքականության փաստաթուղթ ուղված Հայաստանի կառավարությանը տեղական ինքնակառավարման մարմիններին եւ միջազգային գազմանկերպություններին նպաստելու անկախ կյանքի փիլիսոփայությանը համահունչ անկախ կյանքի կենտրոնների ստեղծման եւ արդյունավետ գործունեությանը նշենք որ փաստաթուղթը մշակվել է Ամերիկայի ժողովրդի աջակցությամբ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության միջոցով իրականացվող դեպի անկախ կյանք ծրագրի շրջանակներում կազմակերպված ազգային ֆորումին մասնակցած հաշմանդամություն ունեցող անձանց կողմից ստեղծված եւ նրանց կողմից ղեկավարվող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների եւ հաշմանդամություն ունեցող անհատների կողմից Շայել են քաղաքական ծափասադուր, որ միայն մի ուղղություն է, երբի տեղյակիք, որ ագատ կենտրոնի ստեղծել է անկախ կյանքի ռեսուրս կենտրոն, և մենք տարեկան շուրջ 200 հաշմանդամություն ունեցող անձանց, և նրանց ընտանիքների անդամներին Գյումրու համայնքապետի գլխավոր խորհրդական Հայկ Սուլթանյանի խոսքով իրենք ևս հետևողական են, որ Գյումրիում հաշմանդամություն ունեցող անձանց համար լիարժեք պայմաններ ստեղծվեն։ Նշում որ այդ բյուջեում մեր նախատեսումն արդեն իսկ հիմա նաև նախատեսված են քրթության մասին օրենքը, գիտեք որ կա փոփոխություն եւ պլանավորված Շիրակի մարզի 23 թվականի նախատեսված ուսումնական հաստատությունները հասնելու են ներառական քրթության Այնտեղ հատուկ մանգավարժի խնդիր կա, որը նաև մեր բյուջեի վրա որոշակի գումար է, այսինքն մենք նաև պետք է գումար ենք նախատեսում այս խնդիրները լուծելու պետք։ Ներկայացված նաև մանրամասներ ագատ անկախ կյանքի ռեսուրս կենտրոնի գործունեության մասին։ Սկսած է հենց առևտրի կետերում իրենց առևտուրը կարողանան իրենց առևտուրը անել, որովհետև այսօր անկախ կյանքի փիլիսոփայությունը դա զուտ այնպես չի, որ մենք մտածում ենք, որ անկախ ապրելը դա նշանակում է միայն ապրել։ Մոտավորապես մեր գործունեության 2 տարիների ընթացքում 1700 ծառայություն ենք մատուցել շուրջ 708 շահառուի։ Հանդիպումից հետո հաշմանդամություն ունեցող անձին իրականացրին միջազգային օրվա մասին իրազեկող երթ դեպի Շիրակի մարզպետարան, որտեղ փաստաթուղթը կտրամադրվի նաև մարզպետարանին։ Եվ դա հիմնականում պայմանավորված էր նրանով, որպեսզի իրենք ցույց տան, որ ինչպիսի խնդիրների են բախվում հաշմանդամություն ունեցող անձինք եւ հանրության ավելի լայն ուշադրություն գրավեն այդ խնդիրների վերաբերյալ եւ նաեւ խորագիրը ուղղված է նրանց իրավունքներին եւ միտված է որպեսի հաշմանդամություն ունեցող անձինք առավել ներառված լինեն համայնքում եւ կարողանան իրացնել իրենց իրավունքները եւ ամեն տարի ոնց որ այդ խորագիրը փոխվում է այս տարվա խորագիրն է փոխակերպող լուծումներ ներառական զարգացման համար նորարարության դերը արտար եւ մաչելի աշխարհի ստեղծման համար Ըստ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության դրամադրած տվյալների 2021 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանում հաշվառված է 194640 հաշմանդամություն ունեցող անձ Հրաչ Սահակյան Հայկ Գաբրիելյան այսօր Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կայացել է առողջության համապարփակ ապահովագրության համակարգի ներդրման վերաբերյալ հերթական խորհրդակցությունը։ Վարչապետին զեկուցվել է նախորդ քննարկման արդյունքներով տրված հանձնարարականների կատարման ընթացքի մասին։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրել է համընդհանուր ապահովագրության համակարգի ներդրման հայեցակարգի նախագծի լրամշակված տարբերակը, նշելով, որ այն քննարկվել է կառավարության ու ազգային ժողովի գործընկերների հետ, հստակեցվել են մի շարք հայեցակարգ կային սկզբունքներ։ Նշվել է, որ հայեցակարգի հաստատմանը հաջորդելու է օրենսդրական ապահովման գործընթացը։ Զուգահեռ իրականացվելու են ենթակառուցվածքների ապահովման, որակի չափանիշների ներդրման, մասնագիտական պատրաստվածության բարձրացման, լիցենզավորման գործընթացներ։ Հիշեցնենք, որ առողջության ապահովագրության համակարգը նախատեսվում է գործարկել Հայաստանի ողջ բնակչության համար փուլային տարբերակով մինչև 2027 թվականը մասնակցության կամավոր ու պարտադիր բաղադրիչներով։ Մտքերի փոխանակության ձևաչափը Հապով քննարկվել են ապահովագրության համակարգի ֆինանսական գնահատականին, ֆինանսավորման ու կառավարման մեխանիզմներին վերաբերող հարցեր։ Վարչապետը հանձնարարել է վերջնական տեսքի բերել հայեցակարգի նախագիծն ու սկսել օրենսդրական կարգավորման մշակման գործընթացը։
Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանի ուղեկցությամբ այցելել է պաշտպանության նախարարության այն զորամաս։ Շրջելով զորամասում և ծանոթանալով շենքային ու կենցաղային, վերջերս վերանորոգված մարզասրահի ու ճաշարանի պայմաններին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը հետևել է ծառայության կազմակերպմանը, նախատեսված մարտավարամասնագիտական միջոցառումների կատարման ընթացքին։ Զրուցելով զինանձնակազմի հետ և լսելով նրանց խնդիրները, նախարար Պապիկյանը մանրամասներ է ներկայացրել պաշտպանական ոլորտում իրականացվող բարեփոխումների ընթացքի վերաբերյալ։ Նախ ուզում եմ ուսումնական գումարտակի մեր զինվորների շնորհավորել ուսումնական պրոցեսը ավարտին հասնելու կապակցությամբ։ Եղեք անկեղծ, ներկայացրեք այն բոլոր խնդիրները, հնդրավոր հարցերը։ ԵԱՀԿ նախարարական 29-րդ համաժողովի աշխատանքներին մասնակցելու նպատակով Լեհաստանում գտնվող Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդի հետ։ Նախարար Միրզոյանն իր զրուցակցին է ներկայացրել տարածաշրջանում առկա անվտանգային փոխրուն իրավիճակը, մատնանշելով, որ Ադրբեջանի կողմից շարունակաբար իրականացվող ագրեսիաներն ու ռազմատենչ ռետորաբանությունը կոպտորեն խախտում են միջազգային հումանիտար իրավունքի, ՄԱԿ-ի կանոնադրության և Հելսինկյան եզրափակիչ ակտի հիմնարար դրույթները։ Արարատ Միրզոյանը ընդգծել է խաղաղության օրակարգի առաջ մղման ուղղությամբ հայկական կողմի պատրաստակամությունը, նշելով, որ տարածաշրջանում անվտանգության հաստատման հիմնական խոչընդոտը ադրբեջանի առավելապաշտական դիրքորոշումն ու ուժի կիրառման կամ ուժի սպառնալիքի կիրառման միջոցով խնդիրները լուծելու ձգտումներն են։ Աշխատանքային այցով Լեհական Լոձում գտնվող Հայաստանի արտգործնախարարը հանդիպում է ունեցել Սլովակիայի արտգործնախարար Ռաստիսլավ Կաչերի հետ։ Նախարարը շնորհավորել է գործընկերոջը պատասխանատու պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Զրուցակիցները պատրաստակամություն են հայտնել զարգացնելու հայ-սլովական փոխգործակցությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում, ինչպես նաև միջազգային հարթակներում։ Արարատ Միրզոյանն ու Ռաստիսլավ Կաչերն անդրադարձ են կատարել նաև Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունների զարգացմանը օրակարգին։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով իհայտ եկած անվտանգային ու հումանիտար մարտահրավերները։ Այս համատեքստում նախարարը բարձր է գնահատել Եվրամիության դիտորդական առաքելության դերը, ընդգծելով, որ իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Լոծում ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Միրզոյանը հանդիպում է ունեցել Պորտուգալիայի Հանրապետության արտգործնախարար Ժուաո Գոմեշ Կրավինյուի հետ, ընդգծելով, որ այս տարի լրանում է Հայաստանի և Պորտուգալիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, Հայաստանի արտգործնախարարը բարձր է գնահատել հայ-պորտուգալական բարեկամական կապերն ու գործընկերային հարաբերությունները։ Կարևորվել է երկու երկրների արտգործնախարարությունների միջև քաղաքական խորհրդ ակտիվությունների անցկացումն ու բարձրաստիճան փոխայցելությունների կազմակերպումը։ Կողմերը դիտարկել են երկու երկրների միջև գործարար կապերի ստեղծման հնարավորությունները։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել նաև միջազգային ու տարածաշրջանային մի շարք հարցերի։ Այս համատեքստում նախարար Միրզոյանը կարևորել է Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը Հայաստանում։ Դեկտեմբերի 2-ի ազգային ժողովի արտահերթ նիստում խորհրդարանն այսօր քննարկել է Հայաստան խմբակցության հեղինակած ազգային ժողովի հայտարարությունն Ադրբեջանի խորհրդարանի 2022 թվականի նոյեմբերի 8-ի հայտարարության կապակցությամբ հարցը։ Նախագծի վերաբերյալ ելույթ են ունեցել ազգային ժողովի խմբակցությունների ներկայացուցիչները։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության անունից ելույթ է ունեցել Տիգրան Աբրահամյանը։ Խմբակցության քարտուղարն անդրադարձել է Հայաստանի և Արցախի շուրջ այսօր ձևավորված իրավիճակին։ Պատգամավորը մտահոգիչ է համարել վերջին մեկ ամսվա ընթացքում Ադրբեջանի կողմից իրականացվող տեղեկատվական, քարոշչական, դիվանագիտական և ռազմական նախապատրաստությունները։ Ակնհայտորեն մարտական գործողությունների վերսկսման հավանականությունը կտրուկ աճել է, և այս իրավիճակում կարևոր է հասկանալ, ինչ է անում պետությունը, ընդգծել է Բանախոսը։ Շատ կարևոր է հասկանալ, ինչ է իրականում անում պետությունը, ինչ է իրականում անում իշխանությունը, զսպելու, կանխելու կամ աստված մի արսե հնարավոր գործողությունների վերսկսման պարագայում Ադրբեջանի մրթին հասնելու համար։ Անկեղծ ասած, որևէ ցանկություն չունեմ։
գալու այս ամբիոնի մոտ կամ վերևից հարցադրումներ, հայտարություններ հնչեցնել այն թեմայով, թե ինչի իմանալով, որ կա բավականին մեծ հավանականություն պատերազմական գործողությունների կամ լոկալ գործողությունների վերսկսման, այս իրավիճակում այսպես չեն գործել, ինչի հետախուզության հավաստի տվյալները որպես օբյեկտիվ հիմք չի ընդունվել և պետական համակարգը գործի չի դրվել և այլը։ 44 օրյա պատերազմից հետո Արցախի և Հայաստանի նկատմամբ տեղի ունեցել 5 ագրեսիա։ Թե ինչքան տարածքային հսկայական կորուստներ են ունեցել, դրա մասին խոսել է նաև իշխանությունը։ Թե ինչքան անդառնալի մարդկային կորուստներ են ունեցել Հայաստանում և Արցախում, դրա մասին բոլորս գիտենք։ Մեր գերիների, ռազմագերիների, անհետ կորածների ճակատագրի մասին, ու մասին, որ տեղեկություն չգիտենք, դա հանրությանը հայտնի է։ Եվ այս իրավիճակում, ես այսօր միգուցե հռետորական եմ հնչում ասելիքս, այս մասում էլ խորհրդարանի ձախ հատվածում էլ կան մարդիկ, համոզված եմ, որոնք գիտակցում են իրավիճակի դժգությունը և ունեն բոլոր հնարավորությունները կապվելու, լրացուցիչ ճշտումներ անելու, իրավիճակի ռազմաքաղական իրադրության ողջ ծավալը իր լրջության մեջ հասկանալու և գործելու համար։ Եզրափակիչ ելույթում ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը և նախագծի հիմնական զեկուցող Անդրանիկ Թևանյանն անդրադարձել են գործընկերների տեսակետներին, տվել պարզաբանումներ։ Այսպիսով, քվեարկության արդյունքում նախագիծը չի ընդունվել, քվեարկությանը չի մասնակցել քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, կողմը քվեարկել 31 պատգամավոր, խորհրդարանն ավարտել է արտահերթ նիստի աշխատանքը։ Չի ընդունվել և մեր նիստն ավարտվեց, շնորհակալություն։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը ներկա է գտնվել Արաբական Միացյալ Էմիրությունների կազմավորման 51-րդ տարեդարձի միջոցառմանը։ Շնորհավորելով Արաբական Միացյալ Էմիրությունների ազգային տոնի արթիվ, փոխվարչապետը գոհունակությամբ նկատել է, որ վերջին 2.5 տասնամյակի ընթացքում Արաբական Միացյալ Էմիրությունների հետ հաջողվել է ձևավորել ամուր ու դինամիկ զարգացող բազմավոլորտ համագործակցություն։ Ընդգծելով հայ-էմիրատական փոխգործակցության բարձր մակարդակը, Համբարձում Մաթևոսյանը կարևորել է երկկողմ հարաբերություններում արկա զարգացման մեծ ներուժի օգտագործման անհրաժեշտությունը, համոզմունք հայտնելով, որ համատեղ ջանքերի գործադրմամբ հնարավոր կլինի էլ ավելի խորացնել և ընդլայնել համագործակցության երկկողմ օրակարգը։ Փոխվարչապետը իր բարձր գնահատանքն է հայտնել Երևանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանությանը այս ուղղությամբ գործադրվող ջանքերի և արգասաբեր գործունեության համար, հատուկ շնորհակալություն հայտնելով դեսպանության կողմից Հայաստանի տարբեր շրջաններում իրականացվող սոցիալական ծրագրերի համար։ Ամփոփելով ելույթը, փոխվարչապետ Մաթևոսյանը ևս մեկ անգամ շնորհավորել է Արաբական Միացյալ Էմիրությունների ազգային տոնը, մաղթելով բարեկամ երկրին հարատև խաղաղություն, բարգավաճում և առաջընթաց։ Հատկանշական է, որ հաջորդ տարի Հայաստանի Հանրապետությունը և Արաբական Միացյալ Էմիրությունները նշելու են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակը։ Վերջին 2.5 տասնամյակի ընթացքում մեր երկրները կառուցել են ամուր և դինամիկ զարգացող բազմոլորտ համագործակցություն, որակապես նոր մակարդակի հասցնելով ինչպես միջպետական, այնպես էլ հայ և արաբ ժողովուրդների միջև դարի պատմություն ունեցող բարիդրացիական հարաբերությունները։ Այս տարիների ընթացքում ծավալված հայ-էմիրատական փոխգործակցության շրջանակներում հատկապես ուզում եմ առանձնացնել 2019 թվականին Հայաստանի Հանրապետության և Արաբական Միացյալ Էմիրությունների կառավարությունների միջև Աբուդաբիում կայացած առևտրատնտեսական և տեխնիկական համագործակցության համատեղ հանձնաժողովի Անդրանիկ նիստը։ Որպես հանձնաժողովի համանախագահ համոզված եմ, որ 2023 թվականին նախատեսվող հայ-էմիրատական միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստը ևս մեկ կարևոր խթան կհանդիսանա երկկողմ փոխգործակցության խորացման համար։ Ցանկանում եմ նաև ընդգծել, որ Արաբական Միացյալ Էմիրությունները տարածաշրջանում Հայաստանի առաջին առևտրային գործընկերն է։ Մեր երկրների միջև երկկողմ առևտրի ծավալները շարունակական աճ են արձանագրում, իսկ Հայաստանի տնտեսության մեջ գնալով ավելի նկատելի են դառնում էմիրատական ներդրումները։
Բավական է նշել Հայաստանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ արտաքին առևտուրը 2022 թվականի 9 ամիսների ընթացքում 2021 թվականի ցուցանիշների համեմատ աճել է ավելի քան 3.5 անգամ։ Շարունակական զարգացում է ապրում նաև զբոսաշրջությունը, ինչ նեական նշանակություն ունի երկու ժողովուրդների փոխադարձ ճանաչողության եւ փոխվստահության ամրապնդման գործում։ Արցախի Հանրապետության Պետական Տեսչությունների Կառավարման Կոմիտեի նախագահի հրամանով ստեղծված աշխատանքային խմբի կողմից Արցախի Հանրապետության տրանսպորտային և շուկայի վերահսկողության պետական տեսչությունները ձմռանն ընթառաջ համալիր ստուգումներ են իրականացնում միջպետական, միջշրջանային և ներքաղաքային կանոնավոր և ոչ կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Այսօր պետական տեսչությունների կառավարման կոմիտեի աշխատակիցների հետ ներկայացել են կենտրոնական ավտոկայանի երթակարգավարների հետ բոլորը ստուգել ենք ավտոկայանից սպասարկող մեքենաների անվադողերը, որոնք սպասարկում են ձմեռային կարգով, բոլորն նախորդ հուսացել ենք, որպեսզի ձմեռային սեզոնը բոլորն երթևեկի ձմեռային անվադողերը, որպեսզի խուսափեն ավելորդ խոչընդոտներից և բոլոր քաղաքացիներնը ապահովելու համար։ Համալիր ստուգումների ընթացքում Արցախի Հանրապետության տրանսպորտային տեսչության ներկայացուցիչները ստուգել են տրանսպորտային միջոցների ձմեռային անվադողերի առկայությունը, պատուհանների հերմետիկությունը, ջառուցիչների սարքինությունը, տրանսպորտային միջոցների պահպանաշերտի նախշանկարի մնացորդային բարձրության համապատասխանությունը չափորոշիչներին։ Շրջայցը ուսումնամեթոդական էր, հիմնական նպատակն էր ոլորտում գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտների գործունեության համապատասխանեցումը գործող տեխնիկական կանոնակարգերի պահանջներին։ Շրջայցերի արդյունքում պարզվել է, որ հիմնականում համապատասխանում է գործող տեխնիկական կանոնակարգերի պահանջներին։ Աշխատանքային խմբի անդամները եղել են նաև անվադողերի վաճառքով զբաղվող խանութներում։ Հարություն Եղյանի խոսքով, ըստ տեխնիկական կանոնակարգերի պահանջների, անվադողերի վրա պետք է մակնշում լինի, որտեղ պետք է գրված լինի արտադրման տարեթիվը, արտադրող երկիրը։ Անվադողերի մեծ մասը ներգրված է Չինաստանից, նաև Ռուսաստանի Դաշնությունից, Եվրոպական երկրներից։ Արցախի Հանրապետության Պետական Տեսչությունների Կառավարման Կոմիտեի կողմից իրականացվող համալիր ստուգումները շարունակվելու են նաև առաջիկա օրերին։ Ստուգումներ կիրականացվեն Արցախի Հանրապետության շրջաններում եւս։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության Պենտագոնի զեկույցում ասված է, որ Չինաստանը ունի միջուկային ավելի քան 400 մարտագլխիկ, որը կրկնապատկվել է անցած ընդամենը 2 տարվա ընթացքում։ Ամերիկացի ռազմագետների կողմից գրված զեկույցը, որը ներկայացվել է Կոնգրեսին, նշում է, որ Չինաստանը ընդլայնում է վտանգավոր և ոչ արհեստավարժ ռազմական գործողությունները ընդդեմ ԱՄՆ-ի և նրա դաշնակիցների։ Ինչպես ժողովրդավարությունների պաշտպանության հիմնադրամից Բրեդլի Բաումանն է ասում, խոսքը նախ և առաջ վերաբերում է ժողովրդավարական կղզի համարվող Թայվանի դեմ իրագործվող գործողություններին։ Նրա խոսքերով Պեկինը չի հրաժարվել Թայվանի դեմ ռազմական ներխուժում իրականացնելու ծրագրերից։ Պենտագոնի կարծիքով, սակայն, չնայած վերջին ագրեսիային, նոր հարձակում չի կանխատեսվում մոտ ապագայում։ ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի կողմից օգոստոսին Թայվան կատարած այցից միջապես հետո Չինաստանը հետ կանգնեց ներխուժում իրականացնելու մտադրությունից, սակայն զարկ տվեց զորավարժություններին, ավելացրեց հրթիռների արձակումները և նեղուցներում իր ռազմանավերի ներկայությունը։ Վերջին շաբաթներին դրանց թիվը նվազել է, սակայն չինական ներկայությունը շարունակվում է։ Չինաստանի պաշտպանության նախարար Վեյ Ֆենհեն անցյալ շաբաթ Կամբոջայում ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Լոյդ Օստինին ասել է, որ Պեկինը Թայվանը համարում է կարմիր գիծ, և այդ ագրեսիան տարածվում է դեպի հարավ-չինական ծով, որտեղ Չենսելորսվիլ ամերիկյան հածանավը ապահովում է նավերի անխափան անցումը։ Չինաստանն այս ծովի մեծ մասը համարում է որպես իր տարածք և անտեսում միջազգային դատարանային որոշումը, ըստ որի Պեկինը չունի պատմական սեփականության իրավունք հարավ-չինական ծովի նկատմամբ։ Ըստ նույն զեկույցի, Պեկինը անցյալ տարի փորձարկման և ուսուցման համար արձակել է մոտավորապես 135 բալիստիկ հրթիռ, այսինքն ավելի շատ, քան աշխարհի խաղաղ գոտիներում արձակված բոլոր հրթիռները միասին վերցրած։ Ըստ Բրեդլի Բաումանի, Չինաստանի հրթիռային զինանոցի կարողությունները և պաշարները պարզապես սահմռկեցուցիչ են։ ԱՄՆ-ի հրամանատարական անձնակազմի ղեկավար Մարկ Միլիի խոսքերով, Չինաստանն այդ տարածաշրջանում միակ երկիրն է, որն աշխարհակաղակական առումով հզոր ներուժ ունի Միացյալ Նահանգների դեմ էական մարտահրավեր դառնալու համար։
Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացված տեղեկությունների հիման վրա իրականացված ստուգողական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել մի խումբ պաշտոնատար անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս պատճառելով զուգորդված ծառայական լիազորությունները չարաշահելու առերևույթ հանցանքների մասին։ Մասնավորապես տվյալներ են ձեռք բերվել, որ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության պետը, ընդգրկված լինելով Երևանի քաղաքապետարանի պետական և համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի հրապարակային սակարկությունների կազմակերպման և անցկացման հանձնաժողովի կազմում, իր ծառայողական լիազորություններով պայմանավորված ազդեցությունն օգտագործել է ի վնաս պետական շահերի, համայնքային սեփականություն հանդիսացող տարածքում բազմաբնակարան շենք կառուցելու նպատակով։ Նա նախնական համաձայնություն ձեռք բերելով նույն հանձնաժողովի մյուս պաշտոնատար անձանց հետ խախտել է հրապարակային սակարկությունների անցկացման կարգը։ Նախնական տվյալներով 2013 թվականի սեպտեմբերի 16-ին փաստացի չկայացած բովանդակությունն աղավաղված պաշտոնական շրջանառության ենթակա աճուրդին նիստի թիվ 1 արձանագրության հիմքով կազմակերպվել է 250 քառակուսի մետր մակերեսով հողամասն ընդամենը 10 500 000 դրամով իր հետ փոխկապակցված անձին օտարելու, ինչպես և Երևանի քաղաքապետի 2013 թվականի սեպտեմբերի 19-ի համապատասխան որոշման հիման վրա անձի հետ հողամասի օտարման պայմանագիր կնքելու, ապա նույն օրը բնակելու և հասարակական կառուցապատման աշխատանքներ իրականացնելու ճարտարապետի հատակագծային առաջադրանք, իսկ 2015 թվականի մայիսի 6-ին բնակելի և հասարակական նշանակության կառուցապատում իրականացնելու համար 36 ամիս ժամկետով շինարարության թույլտվություն տրամադրելու ապօրինի գործընթացները։ Այնուհետև խախտելով Հայաստանի օրենսդրությամբ սահմանված պահանջները, ընդլայնման նպատակով 2016 թվականի մայիսի 11-ին կազմակերպել են նշված հողամասին կից համայնքային սեփականություն հանդիսացող 195 քառակուսի մետր մակերեսով հողամասն ընդամենը 4,943,000 դրամով ուղակի վաճառքի եղանակով նույն անձին օտարելու, իսկ 2018 թվականի մարտի 30-ին մինչև 5 հարկանի նկուղային կամ կիսանկուղային հարկով բնակելի և հասարակական նշանակության շինության կառուցման աշխատանքային նախագիծ 2018 թվականի ապրիլի 25-ին էլ կազմակերպել է 36 ամիս ժամկետով բնակելի և հասարակական նշանակության շինության շինթույլտվություն տրամադրելու ապօրինի գործընթացները, ապա վերոգրյալ հողամասերում արդեն իսկ կառուցված 1117 քառակուսի մետր մակերեսով անավարտ շինությունը 2018 թվականի մայիսի 5-ին ձևական նվիրատվության պայմանագրի հիման վրա գրանցել է կնոջ որդիների և հարսների անուններով, այդկեպ Երևան համայնքի օրինական շահերին պատճառելով առանձնապես խոշոր չափերի 15,443,000 դրամի վնաս։ Փաստի արդիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական Վաշտի ոստիկաններն են։ Պատշաճ մակարդակով և անվտանգ իրականացնում են հերթական էսկորտ ուղեկցումը։ Հենց նրանք են դիմավորում ու ճանապարհում տարբեր երկրների առաջին այրերին, կառավարական պատվիրակություններն ու բարձրաստիճան հյուրերին։ Նրանց են վստահված նաև ներպետական և ազգային նշանակություն ունեցող իրադարձությունների ընթացքում իրականացվող ուղեկցումները։ Պատահական չէ, որ ավտոշարասյունն ուղեկցող մոտոցիկլետների շարքը գլխավորում է տասնամյակների փորձ ունեցող իր գործում պրոֆեսիոնալ ոստիկանության մայոր Անտոն Անտոնյանը։ Հենց նա է ուղղորդում մյուսներին և ապահովում էսկորտի անխոչնդոտ երթը։ Այս տեսանյութը տարվա լավագույն ճանապարհային ոստիկանի նրա մասին է։ Ճանապարհային ոստիկանությունում շուրջ 30 տարի անսպասել էր ինձ համար լավագույնի կոչման արժանանալը։ Լավագույնի կոչումը ինձ պարտավորեցնում է իմ ծառայության և իմ աշխատանքի մեջ փորձելու եմ լինել ավելի լավը։ Անտոն Անտոնյանը ոստիկանությունում ծառայության է անցել 1993 թվականին, 2014 թվականից ծառայում է ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական Վաշտում, լինելով իր գործի գիտակ տարիներ շարունակ ծառայությունն իրականացնում է վաղ առավոտից ուշ երեկո։ Ճանապարհային ոստիկանությունում ծառայելու ընթացքում ոստիկանության մայոր Անտոն Անտոնյանը դրսևորվում է իրեն որպես պատասխանատու, կարգապահ, գրագետ, նախաձեռնող ոստիկանության ծառայող։
իր պարտականությունները կատարում է ճիշտ եւ ժամանակին, վայելում է մեր եւ ցարագիստների հարգանքը, համազգեստը կրում է արժանապատվությամբ։ Այս բոլոր հատկանիշները հաշվի առնելով որոշել ենք նրան ներկայացնել լավագույն ճանապարհային ոստիկանի կոչմանը։ Անտոն Անտոնյանի բնորոշմամբ անդադար կարելի է թվարկել այն հատկանիշները, որոնցով կարելի է բնութագրել լավ ճանապարհային ոստիկանին։ Նա պետք է ունենա պատասխանատվության բարձր զգացում, քաղաքացիների հետ շփումներում լինի բարեկիրթ ու հանդուրժող, իսկ ամենակարևորը, որ նա առանձնացրեց տարվա լավագույն ճանապարհային ոստիկանը, հետևյալներ։ Ճանապարհային ոստիկանը պետք է լինի համար առաջինը բարի, իր արժեք դրած քննիքները պետք է կատարի բարեխուճորեն եւ ժամանակին։ Գործընկերների խոսքով ոստիկանությունում նրա երկարատև ծառայության եւ հարուստ աշխատանքային փորձի շնորհիվ է, որ իր առաջնորդությամբ իրականացվող ուղեկցումներն աչքի են ընկնում բարձր կազմակերպվածությամբ եւ համաչափ երթով։ Նա մեծ սիրով ու ոգևորությամբ իր փորձը փոխանցում է կրտսեր ծառայողներին։ Անտոնյանին ճանաչում եմ 10 տարի, ծառայում ենք միասին։ Ոշտված է բարձր մարդկային հատկանիշներով, իրապետում է իր աշխատանքին։ Շատ ուրախ եմ, որ ծառայում եմ Անտոնյանի հետ։ Այսքանը 2021 թվականի լավագույն ճանապարհային ոստիկանի մասին։